Պերճախօս գարնան մայիսը հալվեց վառ խոստումներից, և խոսք չմնաց։ Ուշաթափվել է ուռենին կարծես, սգալով գարնան կորուստը անդարձ։ Եվ բույրերն անցան խենթացնող ծաղկանց, և սար ու ձորեր թափուր են դարձյալ, Հուրդի դաշտերի կութը լոկ տատասկ, ինչ ծովածավալ հույսեր մերկացան։ Արևագալը ճիշտ կեսգիշերին, վայրկյանները քիչ, ժամերը կիսատ, խառնվել իրար արև ու լուսին, մահանում են հուշեր, մերթ ատլաս, մերթ սատ։ Եվ պաղ հայացքներ հեռվում մնացին գինարբուքներից երբեմնի վառման։ Հուշերիս ծոցում նրանք քնեցին, մինչև զարթոնքը խելագար ձմռան։ Եվ տրտում է իմ հասակը ծաղկուն, որի մեջ չեղավ սիրույս բարեկամ, բորբ արևի տակ հոգիս եմ մրսում, երբ հիշում եմ ինձ 18 տարեկան։ Բայց երբ տաքուկ է անձրևն աշնան, մասուրն է թվում թփին հրեցող, երբ ձյունն է խշշում ինչպես նուրբ խաշամ, համբույր է շուրթից բուքը հարսնացող, այդժամ չեմ ուզում հիշել այն մասին, թե ինչ գարուններ գնացին եկան, և ջերմանում եմ ձմեռվա կեսին, երբ քեզ եմ հիշում 18 տարեկան։